Համաձայն եմ քեզ եւ ձեզ հետ, որ այն ինչ որ մենք տեսնում ենք այսօր, աննախադեպ է իր ամբարտավանությամբ, իր փառամոլությամբ, իր մեգալոմանիայով, եզակի լինելով, Աստծո տվածը լինելով եւ ուստի եւ մի հոգու իշխանություն իրականացնելու պահով։ Այն ժամանակ ես էլի բողոքում էի կուսակցապետության մասին, շատ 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 նեղ էր շրջանակը, չկար համակարգային քաղաքականություն, հեռախոսային էր եւ այդ բան, հեռախոսային արդարադատություն, մյուս այդ բաները եղել են։ Ուղղակի այս մարդիկ, ովքեր եկել են իբր թե դա ուղղելու, շտկելու, պատմության գիրք ու այդ սխալներ ուղղելու, իրենք վերցրել են այդ բոլոր արատները, մեղքերը, հանցանքները, բերել են մեր տուն, մեր համայնք եւ ստեղծել են Հայաստանի եւ հայ ժողովրդի համար աննախադեպ գոյութենական վտանգ եւ սպառնալիք։